Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որովհետև կարծում եմ հայ ազգի համար ինչքան էլ դուք արել եք, դա ամենաքիչն է, որ պետք է մենք ասենք շնորհակալություն։ Ես Լիլիթն եմ քաղաք Ստեփանակերտից։ Կուզենայի հարցս բարձրացնել փոքր ընտանիքների մասով։ Արդյոք ինչ որ ծրագիր կա նույն սերտիֆիկատի գումարը կամ բարձրացնելու կամ ինչ որ տներ կառուցելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Մեզ մոտ նույնիսկ ծրագիր կա, որ մենք ունենանք Հայաստանում մեր Արցախը, որ մեր Արցախի ժողովուրդը չկորցնեն իրենց մշակույթը, իրենց ու ամեն ինչը։ Ես, դուք գիտեք, շատ եմ եղել Արցախում եւ երևի իմ կյանքի ամենահաճելի օրերը անցկացրել եմ Արցախում ու միշտ զարմացել եմ, ինչքան դաստիարակված լավ ժողովուրդ են ապրում Արցախում, արդեն ապրել Արցախում։ Դրա համար ես ուզում եմ դա մենք չկորցնենք։ Մենք այդ հարցին, ես ասեցի, համակարգված լուծում ենք տալու, որ Արցախի ժողովուրդը չտանջվեն, կորցնելով ամեն ինչ, լավ ապրեն Հայաստանում։ Առաջ հերթին լավ ապրեն Հայաստանում, արժանապատիվ կյանք ունենան Հայաստանում։ Հետագայում կմտածենք, ինչպես կարող ենք ավելի բարելավել իրենց կյանքը։